Ինչ ինչ գիտական մշակումներ են կիրառվել։ Տարբեր, տարբեր։ Օրինակ, մի երկու օրինակ։ Օրինակի համար, ասենք, մի 2-3-4 կիլոմետր հեռավորության վրա ցանկացած շարժում կարող են գրանցել։ Օրինակ, կարող է։ Դոկտոր Խաչատրյանը հետ դա է կիրառում, հա, առաջ։ Դոկտոր Խաչատրյանին չի ճանաչում։ Այո։ Այո։ Չէ, դուք բանակում կիրառվող զենքերը եւ այլն մի ամսում, մի տարում, երկու տարում չեն ստեղծվում։ Բանակում կիրառելու բան պահանջում են մեծ տեխնիկական մշակումներ։ Չեմ կարծում, որ դա այդպես միայն այնպես է, դա կախված է նրանից, ժամանակից, տեսքից, իրադրությունից, թե ինչ կիրառել, այդպես չի, որ միայն մի տեսակ է։ Նախագահ, ասես մենք 80-ականների զենքով ենք կրվում, կարծես թե դուք եք։ Ես չեմ, ինչի՞ չեմ կարծում։ Նախագահի ասացի համար ես չեմ կարծում։ Անկախ գիտականներն են դժգոհել, որ գիտական ներուժը չի օգտագործվում մեր։ Այդպես չէ, այդպես չէ։ Խոմա, տարբեր կազմակերպություններ, որոնք կարող են մշակումներ ունենալ, որոնք կարող են կիրառվել պաշտպանակահունդիներում, ամեն տարի այդպիսի ծրագիր կա, որը հաստատվում է կառավարության կողմից, եւ հիմնարկները այդ աշխատանքները կատարում են։ Ասեցի, օրինակ, այդ երկու բաները, դեպքերը, որ ասեցի, կան ծրագրավորման խնդիրներ, որոնք կառավարման զորքերի եւ այլն եւ այլն այդպիսի խնդիրներ։ Ես չեմ կարող ամեն ինչ այդպես ասել։ Համագործակցություն, դու գիտեք, որ կառավարության որոշում կա ստեղծել ռազմաարդնաբերական համալերի մասին, ստեղծված է խորհուրդ, որը ղեկավարի վարչապետը, խորհուրդի անդամներ, հետո խորհուրդին կից գիտատեխնիկական ենթահանձնաժողովներ։ Իսկ դրանք դեռ չկան։ Այդ ձևավորման փուլում է հիմա։ Հիմա խորհուրդների մասին է, խոսքը խորհուրդների մասին է, ավելի կենտրոնացված պետական պատվեր ձևակերպելու տեսքով։ Իսկ մինչև այդ այն հիմնարկները, որոնք որ ունեին այդպիսի առաջարկներ, անում են ամեն տարի մոտավորապես։ Որովհետև աստիճանաբար պետք է ուրեմն ձևավորվեն այն գաղափարները, որոնք պետք է ձևակերպվեն, այնուհետև նոր օգտագործեն։ 22 տարի պահանջ։ Խորհուրդները միայն նրա համար չէ, որ չկար ոչինչ, հիմա անում են խորհուրդ։ Ոչ կար, կա, ես նորից եմ գրկում։ Այսինքն զինադադարից հետո 22 տարի պահանջվեց, որ հասկանանք, որ խորհուրդները նման հարկ։ Ոչ, խորհուրդների ստեղծման ռահի հարցը ոչ թե այս տարվա, այլ անցյալ նախանցյալ տարվա հարցը։ Լավ, 20 տարի պահանջվեց, որ չէ, դա այդպես չէ, նորից եմ կրկնում, որ միշտ էլ եղել է մեր գիտական մտքի օգտագործման առաջարկներ միշտ եղել են։ Կա ծրագիր ամեն տարվա, որը հաստատում է կառավարության կողմից, դուք այս տարի էլ է եղել այդ ծրագիրը։ Նա ուղղակի չի հրապարակվում այդ ծրագիրը։ Ռազմական արդյունաբերությունը, գիտեք, որ ընդհանուր տնտեսական արդյունաբերության զարգացում պետք է լինի, որի հենքի վրա զարգանա ռազմա։ Այնպես չէ, որ եկեք, մեկանք միանապատում նստեցինք ու սկսեցինք ռազմական արդյունաբերություն ստեղծել։ Ոչ, զենքի հարցեր այնտեղ այդպիսի քննարկումներ չեն եղել։ Եղել են այն գաղափարախոսությունը, այն փաստաթղթերը, պաշտպանական գաղափարախոսության մեր դոկտրինան եւ այլն, դրանց մասին են եղել խոսքը։ Դեմա գախտին ես չեմ որոշում, գախտին, որ ամեն ինչ չի կարելի ասել։ Հիմա էլ դուք ինձ պահանջում եք բաներ, որ ես չեմ կարող ասել։ Ռազմաարդնաբերական համալերը, ես ասեցի, ինչից է բաղկացած։ Խորհուրդ, խորհուրդը արդեն ստեղծված է, խորհրդի կազմը հաստատված է, ղեկավարում է խորհրդի վարչապետը, երաժշտություններ, որոնք կարող են այդ ուղղությամբ աշխատել, նրանց ղեկավարներն, այդ թվում նաև ես կամ Գիտությունների ակադեմիայի նախարար։ Խորհուրդը պետք է, ուրեմն նորից ասեցի, որ հավա դեռ առաջում չկա։ Ոչ, ամեն ինչը պետք է լինի։ Առաջին